նույն տարապանքների, նույն կոմպլեքսների մեջ չընկնես ու քո ընկերների մոտ չամաչես։ Ես թքած ունեմ բոլորի վրա, ով իշ կմտածի, իմ մայրը լավ կին է։ Գյուրգ, Գյուրգ, ես բան չունեմ ասելու տղա ջան, բայց հասկացի, դու արդեն մեծ մարդ ես, մեծ տղա ես, ու հիմա որ արդեն մորդ ճանաչում ես, գիտես նրա հիվանդությունը ու ընդունում ես նրան ոնց որ որ կա, ես էլ վախենալու բան չունեմ, ես միշտ ամբողջ կյանքումս պաշտպանել եմ քեզ, միշտ, բայց ես իմ կյանքում երբեք էլ երջանիկ չեղա։ Մեր ծանոթների մեծամասնությունը երևի երանի ա տալիս, մտածում են ինչ կյանքով ապրում, բայց ոչ ոք չգիտի, թե ես ինչ կյանքով եմ ապրում, ինչ եմ մտածում, ինչ եմ զգում, ես իմ թշնամուն էլ չեմ ցանկանա, որ զգային ինչ որ ես եմ զգում, մենակություն, երևի իմ ճակատագիրն էլ ես ա, որ ես պետք է բոլորին օգնեմ, բոլորի մասին հոգտանեմ, բոլորի մեջ միայն շահի աղբյուր պիտի տեսնեն, ուրիշ ոչինչ, մի անգամ չեղա, որ ես գամ տուն, ընտանիքս ինձ գրկաբաց ընդունի, կինս, հոգատար կինս իրա գիրքն առնի, մի անգամ չեղավ, երազակս այդպես էլ կմնա, աղբամ, չգիտեմ, լավ կլի տղա ջան, լավ կլի, ես քեզ խոսք եմ տալի, Գևորգ, ես ամեն ինչ կանեմ, որ կարին էլ լավանա, ամեն ինչ կանեմ, ու ես ամեն ինչ կանեմ, որ դու չանցնես այն ամենի միջով, ինչով որ ես եմ անցել։ Ես հացը սարհամարում ես, հա՞։ Մարդու հաց ուտես, քո հացը ինչ ուտես, քո հացը չի ուտի։ Նայ հարշում տղա, դու կարող ես թե երկար մնաս, ու ես էլ ջղայնանամ, սրանց էլ կդրմ ես։ Քեզ պայք ու կեղտոտ հացը։ Սրանց հետո խնդրելու ես, որ քեզ մի կտոր հաց տան։ Ավելի լավ է սոված մեռնեմ, քան թե քեզ խնդրեմ։ Այդ միտքը գիտես, ես էլ չեմ որոշել, ոնց եմ քո հետ վարվելու, ոնց եմ պատժելու քեզ։ Դու ես պատժել, հրա դու շատ փոքր ես, որ ես պատժես, հեղավ։ Ես է Աշոտ, կան բաներ, որ չեն ներվում, կամ իմ վրա ձերկ բարձրացած, կամ իմ տղու վրա, դա նույն բանն է, հասկացա՞ր։ Քիչ եմ անել, ես դրա աչքերը պետք է անեի։ Լսի, խորը չեմ տա տենց վարվես, տենց շարունակես, դու կարող վաբշու մշտական ստեմ մնաս, գուզես ինչ եմ զարմանում, որ կան մարդիկ, որ քեզնով հետաքրքրվում են, շատ հետաքրքիր է։ Ո՞վ։ Մամվելը։ Մամվելը, Սատանեն։ Ու գիտես ինչն է հետաքրքիր, քո ազատության համար դաժե պատրաստա փող վճարել ինձ, բայց դու գիտես, որ փողի պրոբլեմ մեզ չունեմ, ինձ անունն է պետք, անունը, որ ես աշխարհում ես միակը լինեմ, հասկանում ես, միակը, ու ես գիտեմ ինչ կուզեմ Մամվելից,
Ինչ։ Իրա մանգուստին։ Արա ինչ եք ուզում այդ երեխուց։ Արա հանգիստ թողեք դուք ձերը, արա ինչ եք գցել ձեր ջրերը, ինչ եք ուզում, արա դուք այդ երեխուց։ Աշոտ, քո ազատության գինը մանգուստն է, ու մենակ մանգուստը քեզ կհրաֆրգի։ Այդ անհնար բան է, այդ չեղնող բան է, գագո այդ չեղնող բան է։ Իմ համար չլինող բան չկա, դե կտենաս ոնց է լինում։ Մանվեր, ուզում ես տենել, չէ՞, դե արի տենանք իրեր։ Տեսա՞ր ոնց է ստացվում, չլինող բան չկա իմ համար ստեղ։